Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, ձեզ հետ Prince of Armenia-ն է եւ մենք շարունակում ենք խաղալը Assassin's Creed 4 Black Flag խաղը։ Ուրեմն, տեսնենք որտեղ կարող ենք մի հատ մեր նավը թարմացնել ու գնանք առաջ։ Քանի որ մեր նավը մի փոքր ծանր վիճակում է, մի փոքր ծանր, լավ։ Մի հատ լույս կանք այստեղից, ես ինչ զոննա է։ Կապիտան Գլորի։ Ուրեմն, մեր նավը ծանր վիճակում է։ Ծովամարտում է եղել ու դրանից հետո մի քիչ վատ է վիճակը մեր նավի։ Դրա համար մի հատ վերանորոգենք բան ու նոր գնանք առաջ։ Ռեալ ունենք։ Ամեն ինչ տեղը տեղն է, չգիտե եսի։ Այդ բանի տեղը։ Գնացինք մի խոսքով, շատ չի երկարացնեմ, գնացինք։ Ուրեմն, այս վերջին դիտումների արդյունքում ինձ թվում է, որ այնքան էլ ձեր դուրը չեկավ, արի գրողի ծոցը ուղարկենք վերնագիրը ու շատ լայք չավաքեր, չնայած ես չեմ այն կճվում նրանից։ Այդ պատավոյ առուջանքները վերացնենք։ Ես չեմ էլ ընկճվում դրանից, դե ուղակի մի քիչ ոգևորող կլիներ, որ մի քիչ ավելի շատ լայք հավաքվեր, ինչքան որ Rise Son of Rome-ը հավաքեց 13 լայք։ Վատ չի Rise Son of Rome-ի վիճակը, լավ դիտվում է ըստ ցուցանիշների։ Բայց Assassin-ն էլ հետաքրքիր, ուղակի Assassin-ի որակ ինձ թվում է ձեզ խանգարում է, որ դիտեք ավելի անհետաքրքիր է դարձնում։ Կփորձեմ որակը բարձրացնել Assassin's Creed-ի։ Հետ իմ համակարգչից է, դա մի փոքր գրաֆիկական խնդիրներ ունի, դրա համար է։ Իսկ այ երբ որ մենք սկսեցինք Rogue-ը խաղալը, դրա դա շատ լավ կլինի, խոստանում եմ, դրա որակը շատ լավը կլինի։ Չեմ ասում այնքան, որ մի արտակարգ վիճակի, չնայած ինչու ոչ, արտակարգ վիճակի կլինի, հաստատ Assassin's Creed 4-ի նման չի լինի, դե ապագայում կտեսնենք։ Մնում է միայն մեզ վերջացնել Assassin's Creed-ը։ Ուրեմն, մինչև հասնենք մեր առաջադրանքին, խոսենք մի քիչ Assassin's Creed-ների սերիաներից։ Ճիշտ է, երկը հաճելի է, բայց թե պիտի խոսենք։ Այնուամենայնիվ հետաքրքիր թեմա է։ Ուրեմն, այս վերջերս ես համացանցում շատ հնդրտուկների արդյունքում հասկացա, որ այս տարի չի լինելու Assassin's Creed, կամ էլ կլինի ուղղակի փոքրիկ Assassin, կամ էլ Assassin's Creed Rogue-ի 2-ը կլինի։ Ինձ թվում է հետաքրքիր կլինի, եւ ամեն տարի, որ մի Assassin-ից հետո Templar-ների պատմություն տան, հետաքրքիր կլինի, վատ չի լինի, օրինակ համար։ Ու հաճույքով խաղանք, հաճույքով let's play-ներ կանեմ այդ խաղերի, եթե համակարգչիս հետ համընկնի։ Ես գիտեմ, այնքան եմ վերջում սա խաղերը խաղալու, որ վերջում այս համակարգչիս էլ նոր խաղերին չձգի, վերջում մնամ վիդեոբլոգների հույսին։ Լավ, դե տեսնենք Assassin's Creed որ 2017 թվականին դուրս պիտի գա, դա Եգիպտոսի ունումն։ Լավ, վերջացնենք մեր հետաքրքիր, ինձ թվում է հետաքրքիր զրույցը, եւ անցնենք մեր գլխավոր առաջադրանքին, մասուցերորդ Незнаю жалости, չիմանալով դառնություն, չիմանալով մտքից տրավել տարը, չիմանալով խղճանք, մի խոսքով խղճահարություն չզգալով, այդպես հարմանում գնացինք թե չին փնտրտուկ փնտրելու։ Ты нас всех разочаровал, Тэч.
Решил остаться тут, значит? К черту его. И всех вас, кто последовал за этим пронырой в безвестность. Ладно. Он просто глупец. Айн. Ты пришел звать меня домой. Благодарю за веру. Но Насау больше нет. Это мой финал. Я так не думаю, друг. Но и не вправе тебе указывать. Ты все еще ищешь мудреца? Да. В том месяце я взял корабль, так там люди говорили, что некий Роберт сходит на принцессе. Попробуй проверить. Принцесса. Спасибо. Что ж ты как бочонок сдохла рыбой? Мы празднуем мою отставку! А ну, откупорьте ему завтрак! А, мы покер лагерь калины, да, ханун, лав. Вораки е, вор ханун герецкий. Оставь мне парочку. Լավ որակով լինի, հանուն դրա, կլինեն փոքրիկ լագեր։ Մի ռոպե։ Գնացինք։ Հո, լավ թռանքը դեղից, հա։ Մակրվեցինք։ Լավ, հիմա տեսնենք ինչ ասում ես, ինչ ես ես կամի դետևին այն, հա գնացինք ստեղ էլ չին այլ ուշ կան հասկացա ես ոչ մեկի խելքով չեր անստում գարես կողմ привел к нам этих сухопутных крыс, Джанкин. Смотри в оба. Стивенс, проверь, чтобы без сюрпризов. Есть, сэр. А ты давай, следи за тропинкой. Есть. Просто. Ари. Айо. Мейка патроста. Среди них был дезертир, который меня узнал. Я перерезал ему горло, он и пикнуть не успел. Тебя видели? Не думаю, сэр. Но Кенуэй что-то подозревает. Он все замечает. Расскажи, Бобби. То еще сборище, сэр. Пьяные до смерти. Это нам на руку. Расскажи мне про Тича. Что он за человек? Он Кэш, сэр. Так он себя зовет. И он просто чокнутый, сэр. Совершенно свихнулся. Чокнутый. А если подробнее? На цинке, ну, сэр, вот взять, к примеру, выпить он мастак, но не как те. Берет обычный блиц с ромом и сыплет туда полкружки пороху. Я не ослышался. Ты сказал пороху? Да, сэр. Для забавы. А еще на той неделе... Он согнал всю команду и запер в трюме. А сам начал жечь серу и прочую вонючую дрянь. Сидели как грешники, гниющие в отхожих ямах преисподней. Ни больше, ни меньше. Я потерял чарочек. Но для чего? Команду проверял. На прочность и выносливость. Пока что на корабле крепче его, людей не нашлось. Я думал, живым не выберусь. Черт бы дикари. Смелее, сам. Их конец уже близко. Идем. Пора. Живей, подавай сигнал. Значит, мы ждем сразу кабельный вырвающий кабель. Какого черта? Радиовышка. Сари, Сауи. А вы лечишь здесь?
Ух ты, дай нахуй кретин. Эранг. Шатла в пацанг. Айо, серкнеле. Лаве. Зал. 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 Черт, здесь уваркетин. Айо. Короче, черт, здесь уваркетин, кима. Здесь захватили. О, жопа, багера. Эй, ханун. Ханун. Лав вора кида. Сауда багера, да, хамур лагера, шат пить. Чего я тут короче, кем пилю? Комменты нам короче, кидайте. Пойдь, Зарман, мы ничего не кеснавы, мы кабардажи вертнем. Аристе, асемада. Насылек. Парадай займу. Ты пробьешься, парень! Справишься! Перу, вара, че с тем, может, капитан не срежет? Вахара. А, Артем. Артем, ты мог тесник ищи где-то. О, если ну еще не сейчас мы. Кенвей, лови, в мире без золота нам бы поклонялись. Печь. Печь. О, искапец шат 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 ватерхавор, течь махатцев. Միայլ կարգի վատ երդաստը Դիավալ հեստիրի Դի է գալկա Ահան իստել է Ապսոս ու իսկապես շատ տխուր է որ թե չմացավ իսկապես որ առաջին անգամ իր խաղում մի տեսակ հուզվեցի չգիտեմ դուք ինչպես կընդունեք բայց ես հուզվեցի մի փոքր Я рано мог истерить.
խաղերը փորձակվում են ծովայիններին ոչնչացնում են շատ մեծ հաղթանակ էր սա բրիտանացիների կողմից Где же Тэч? Убит? А я. Капитан? В вечных муках. А я. Тэч нель мацав. Вот ерав, шот, вот ерав. Հեգնացինք, տեսնենք հիմա ինչ են կանում, կամ անում ենք, թե չենք անում ընդհանրապես։ Իսկապես վատ եղավ, որ թե չմահացավ, ու չէ, ավելորդ երկարացնում, իստրում է բոլորիդ համարել, ով որ հետևում էր իհարկե, սասին, փոքր մեղվածություն կրկացվի, որ թե չմահացավ։ Լավ նա տեսնենք ինչ ունենք չունենք անելու Լավ եկեք մի փոքրիկ բաննել անենք օրնակի համար մի փոքրիկ առաջադրունք եկեք ես նավը չէ նավերի համար պետք չի նավեր պետք չի չորնի օստրա չէ եկեք մի հետաքրքիր բան անենք օրնակ չգիտեմ ինչ անենք Սուզվենք աբլոմկի Սան Իգնասիո Սուզվենք ծովի հատակը Չէ, դե հետաքրքիր չի լինի ծովի հատակն ես թվում է Այնքան էլ հետաքրքիր չի լինի Շնաձուկ որսանք Եկեք փորձենք, հա Շնաձուկ որսալ Թե շնաձուկ չորսենք, չգիտեմ Լավ եկեք շնաձուկ որսանք Մի հատ շնաձուկ որսանք ու վերջացնենք այսօրվա սերիան այսքանով վերջացնենք Ещё паруса отдать. По местам отдать гроты. Հեգնացինք Ալո, որտեղ է, ով է սունում գնում այս կողմ պիտի գնանք 600 մետր, այն կողմ Սակ Նա պատատվենք ու գնանք Այդ մեն առաջ դրոմ կիտեղ Ավել ճիշտ ինչ առաջ դրոմ կիտեղ ուղակի Որս ենք անելու Չու գիտեմ չի ծովը ակտիվացավ ես թե մեն ծովը մտացում է որ Ավել ճիշտ Եղանակ ուզում է որ մենք կրվենք բայց մենք չենք ուզում կրվել Այս որսնս չիրում են այսում Ուզեքան չէ Այս էլ մեր շնաձում Այքը Հախավ Գդե ժո ոս Պատահական միանիտ նետեցի Ուր է Վիժու պալևում ու բորդու Հրստե Այո, կպան Չանիտ կպ Հա, դա Դա Դելի Պլուչայ, ռիպկա Վայքը Կարս Ստանց մի մի կրտա Ուշատ մի Высматривайте плавник! Идет на нас! Слева! Ари! Держи! Сэр, гарпуны на исходе! Гарпуны! Возвращаемся на корабль. Айо, я дарнуменьк.
Լավ սիրելի բարեկամ։ Սիրելի բարեկամ, ավելորդ չի երկարացնեմ, բայ ավելորդ չխոսեմ, չենք մորանում բաժանորդակրվել ալիքին, լայքին գնում դեսը պրիցով Արմենյան էր, մինչ նոր հանդիպում, դեր կհանդիպենք։ Канат держится! Да. Уходит!